Haman por yevortvo yevokui sirpo. Amen. Khachko yeritsimes abaven der Hisus. Իրավես խաչը քրիստոնեության համար այնքան ազնվական եւ սրբազան նշան է, որ դարին 4 անգամ տոն գսարկենք դարբեր արիտներով խաչը եւ անոր հիշադակը գբանձացնենք։ Այսօր քյութ խաչն է, այսինքն խաչի խաչապայդը գտնվելու տոնն է։ Գիտեք, Տեր Հիսուս Քրիստոս 33 թվականին Երուսաղեմ քաղաքեն դուրս Գոլգոթա փլուրի վրա խաչվեցավ։ Երկու հանցագործեր կային աջ ու ցախին եւ տոնի նախորյակներ եւ ամիջապես նինչեցիալները խաչերեն իջեցուցին եւ թաղեցին, իսկ խաչապայդերը բահմը հոն մնաց, որովհետեւ ասիգա խաչը հրոմեական գայստության հատուկ հնարքն էր, որպեսզի վախցնեն, որովհետեւ սարսափելի մահմն է խաչելությունը։ Այսինքն, եւ որ մեգուն փարգանաս եւ մերցնել ուզես, գդոր-գդոր փարադել ուզես, այդ հնարքն էր, որովհետեւ եւ որ մեգը խաչվեր, ամիջապես չէր մերներ այդ օրը, իր մարմինի դոգունության գաղյալ էր, երբեմն շապատներ խաչին վրա գաղված գմնային։ Եվ ասիգա հարգավ, թե սարսափելի երևույթ մներ, երբեմն թրչունները, քիշագեր թրչունները գուկային եւ աչքեր գփորեին եւ մարդոց աղաղակը գլսվեր քաղաքեն եւ անիձյալ երևույթ մներ։ Հետեւաբար, երբ որ նինչեցիալները խաչեն վար արնուին, ցեղ չէին տպցներ այդ խաչերուն վրա, եւ մենք գիտենք, որ ընդհանրապես խաչապայդերուն վրա մեկ անգամ գործածվեին այդ խաչերը, որովհետև գործածված խաչերը գրելիք հրյա չէին կդեր, չէին կտներ, մեկ անգամ գարնեին եւ անիգա մոդիկ ահպանոցմը գնեդեին։ Ուրեմն նույնը ըրեն Տեր Հիսուսի եւ երկու ավազակներու խաչերը մոդագա դեղմը վերցուցին եւ հոմ մնաց։ Քրիստոնյաները հետս հետ հասկացան, թե խաչին վրա ինչ պատահեցավ, եւ Աստվածորդին իր կյանքը տվավ մարդոց մեղքերուն համար, զոհ դարձավ խաչին վրա, եւ ժամանակի ընթացքին քրիստոնյաներ իհարկանս գուկային Գոլգոթայի այդ դեղ եւ գաղութային։ Երբ որ քրիստոնյաներուն թեմ հալածանքը սկսավ, ուրեմն հրյաները սկսան խաչերուն վրա աղբեր թափելու արհամարելու համար, եւ տեսակ մը խաչերը թաղվեցան հոն, այդ երեք խաչերը, եւ սակայն քրիստոնյաները գիտեին, թե այդ տեղերը, այդ տեղը Քրիստոսի խաչը գենար։ 70 թվականին Երուսաղեմը քարուքանդ եղավ, եւ երկար տասնամյակներ մարդ չփնագեցավ հոն։ Հերավապար այդ խաչի դեղի հիշադակնալ շադերու կովը մորցվեցավ, ճշգրիտ տեղը մորցվեցավ, միայն մեկ հրյա ընտանիքին մեջ մնաց այդ հիշադակը, եւ երբ որ ժամանակները հարաճացավ եւ 300 տարի անցավ, քրիստոնեությունը հալածող հրոմեական գայսրությունը սկսավ Քրիստոսին բաշտելու, քրիստոնյա դառնալու, առաջին քրիստոնյա գայսրը մեծ Կոնստանտինոսի մայրը հեղինե Թակուհին արդեն ինքը քրիստոնյա էր, եւ իր հավատքը փոխանցած էր իր որդին,
Կոստանդիանոսին, երբ որ ինքը իր սիրտին մեջ փափակ ունեցավ, դեր Հիսուս Քրիստոսի աբրած դեղերը այցելել ուխտի երթալ եւ հիմնական դեղեր եկեցներ գարուցել, ուրեմն գայսերական մեծ քանսանագով հասավ Սուրբ Երգիր եւ բդդեցավ եւ ուր որ դեր Հիսուսի յանքին մեջ կարեւոր թե մբադայեցավ հոն եկեցի գարուցանեց ուրեմն Բեթլեհեմի մեջ եւ Հարության դաճարը հեղինե Թակուհի գոմե հիմնված դաճարներ են այն գետո դարբեր փոփոխություններ անցուցին բայց հեղինա հեղինե Թակուհին էր որ հիմնեց այդ դաճարները իր սիրտին փափակներ դեր Հիսուս Քրիստոսի խաչը գտնել Եվ հոնդե մեծ եկեցի շնել։ Եվ ի վերջո Երուսաղեմ կդավ այդ հրյա ընտանիքը երդասարտ մը եւ կանչեցսա որ ուր է խաչը։ Ուր թաղվածը հրյանը սա որ չեմ գիտեր։ Չուսեց սեր։ Այնադեն Թակուհին այդ ժամանակներու օրենքին համաձայն Հալածողներուն ցերքին հանցնեց։ Հալածողները այդ կորցիկները ցույց տվին հալածանքի, մեգենը մեկ լեզուն փածվեցավ հրյային եւ ըսա որ այո այո, պիտի ասեմ ուրե։ Ուրեմն դե ցույց տվավ։ Բայց նորենալ ընթարցակ դեղմն է, ուր պիտի բեղեն եւ կորզավորները կսկսեն բեղելու։ Թակուհին որբեսի արականա կորզը ոսկիներ գցանը որբեսի շուտովը փածվի եւ հետո ի վերջո գհասնին երեք խաչերուն բայց որ մեկը Քրիստոսի խաչն է Կիդան որ Քրիստոսի խաչին վրա քրված դախտակ մը կար Հիսուս Քրիստոս հրյաներու թակավոր ուրեմն Սակայն չգար ովևէ մեկուն հավանապար ինգածը 300 տարի են ուրեմն 3 հատ գտնելը օգուտ պիտի չներ որովհետև 2 հատ ավազակներուն խաչն է որն է սրբազան խաչը եւ այդ միջոցին քաղաքին մոդեն հուարգավորություն մը գանցնի երդասարտ մարդ մը մեռացե եւ մայրը գողպա անոր յետևան Թակուհին սիրտին մեջ ասված գտնե, գսե որ Քրիստոս այսպես երդասարտ մը ողջունչացած էր, հարություն տված էր եւ մայրը մեծապես ուրախացած էր։ Ուրեմն այս նինչեցյալը առնենք, խաչերուն վրա տնենք, որուն վրա որ տնենք եւ հարություն առնե այդ նինչեցյալը, այդ է խաչը։ Եվ իրապեսալ այդպես կնեն։ Խաչերուն վրա գտնեն եւ գսկսին աղոթելու որ Աստված հայտնե որ խաչն է Քրիստոսի խաչը ի վերջո խաչի մը վրա գտնեն եւ աղոթած բահուն շարժում գտեսնեն եւ երդասարտը հարություն գառնե հարգավտե հիմա եւ որ գբատմենք ասիգա հեքիաթի պես գուկամեսի բայց ասիգա Գեսոր հարյուրավոր մարդոց աչքին առջև բադահած էր հետապար բատմական ճշմարտությունը արցանակրված է հնարված պատմությունը չէ հարգավտե մեծ բատվով եւ մեծ շուկով այդ խաչը գառնեն եւ գտնված տեղը արդեն Քրիստոսի քերեզմանն ալ նույն փլուրի վրա էր Գողգոթայի վրա էր եւ Այդ փլուրը մեծ փլուր մը չեր դափագեցին եւ անոր վրա մեծ սուրբ հարություն դաճար հիմնեցին այնպես որ Քրիստոսի քերեզմանը ճիշտ մեջտեղն է որտեղ են հարություն արավ եւ Գողգոթան խաչվածնալ անոր 20 մետր անտինը եթե այսօր Երուսաղեմ երթակ այդ նույն դաճարին մեջ թե Քրիստոսի քերեզմանը եւ թե խաչված Գողգոթայի դեղը ցույց կդրվի Ուրեմն այսօր քյութ խաչի դոնով այս խաչին գտնվելը գհիշենք եւ գդոնենք։ Ամեն դոնը իր փարոյականը ունի, այս տոննալ այն փարոյականը ունի, որ
Արժեքավոր բաները գարժե բեղելու։ Արժեքավոր բաները գարժե փնտրելու։ Եթե չեք փնտրեր եւ չեք բեղեր, հոն գմնա թաղված։ Արժեքավոր գմնա, բայց դուք չեք գրնար օգտվիր անգե։ Ուրեմն այսօր Ֆերիքոյ Սրբոց Վարդանանց եկեղեցվո մատաղորդության օրն է։ Թշպախտապար համաճարակի պատճառով չեն կրնար սիրո սեղան սարքել, սակայն եւ այնպես մենք այդ մատաղորդությունը պիտի կատարենք եւ մեր ամեջյան վարժարանի համարալ տրամ հավաք պիտի կատարենք։ Ուրեմն հատկապես այս օրը վարժարանի համար է, որբեսի մենք այս վարժարանը դարիմը եւս ոտքի բահենք եւ հոնդե մեր աշակերտներուն, մեր սիրելու սաներուն համար լավ աբակա գերդենք։ Թբրոցի հիմնական կորձը բեղելն է։ Եթե Սուրբ Խաչի քյդի դոնի հետ միացնել ուզենք, ինչպես որ այն խաչը հողագույդին դակներ եւ մեկը ելավ քտնել ուսեցանիկա, փնտրեց եւ այդ խաչի մեջտե հանեց, վարժարանները նույնպես է, հողին դակ զածգված արժեքները թուրս հանելու դեղն է։ Մեր ասկային արժեքները մեր վարժարաններուն մեջն է։ Հոն հին սերունդները նոր սերունդներուն մեր արժեքները կփոխանցեն։ Հոն քրկերուն մեջ թաղված են մեր արժեքները, ասկային եւ մարդկային արժեքները, հետեւաբար պետք է հոնդե բեղելով թուրս հանենք։ Պետք է մեր աշակերտները գիտնան, թե ով է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, ով է Մեսրոպ Մաշտոցը, ովքեր են թարգմանիչները, ինչ պատահեցավ Զարթոնքի մեջ, ով է Պետրոս Թուրյանը Մեծարանցը, ով է Վարուժանը, պետք է իմանան, պետք է իմանան, բոլիսը ինչ է, ով է, պետք է սորվին իրենց մայրենին լեզուն, պետք է փարարանը բեղել սորվին, հոնդեղեն մեր քերեցիկ լեզվո կանսեր պետք է թուրսանեն եւ քիրի եւ խոսքի մեջ կարողանան կործածեր։ Իրապես ուսումը գրթությունը բեղելու կործն է։ Հանքի այդ ոսկին հանելու պես մենք քերեցիկը, ճշմարտությունը բարին թուրս կհանենք եւ անիկա գտարնա ներկա սերունդներում։ Այնպես որ Թբրոցի վարժարանի հիմնական կորզը հինը եւ նորը միացնելն է։ Հինը նոր ուղեղներուն հետ հանդիպեցնելն է եւ հոնդեղեն քեցիկ լույս մտցերք բերելն է։ Ուրեմն ինչպես Վահան Թեքեյանը գսե, մենք ուխտ ունենք միշտ դեպի լույս, ուրեմն մեր հայկական ավանդությունը, որ գրթության մեծ արժեք կուտա, եւ եկեղեցին, որ երբեմն իր մեջ ավելի կարևոր է իր հիմնած վարժարանները, որովհետեւ ամեն թբրոց եկեղեցի է, ինչպես ամեն ընտանիք պետք է եկեղեցի մտարնա, հետեւաբար մենք մեր ասկի, մեր լեզվի մշակույթի քաղաքագրթության շարունակությունը կտեսնենք մեր վարժարաններու առողջության մեջ։ Այնպես որ այս կորձը կշարունակվի եւ մենք այսօր հատուկ աղոթք ունենք եւ մաղթանք ունենք մեր ամեջյան վարժարանի համար, իր դնորենության, ուսուցչած զգացմ եւ աշակերտության համար, հանցին ազնիվ դնորենուհի Արփի Մանուկյանին, Աստված իրենց ուժը ավելցնե եւ
հատկապես այս համաճարակի օրերուն իմաստություն դա, ինչպես հասցնել այն թաքնված գիտությունը աշակերտներուն, որ նոր աշխարհը կգերդվի այս համաճարակի օրերուն և նոր հարաբերություններ կգազմվի և մենք չենք դեր ինչը։ Ուրեմն հարգավ թե այս եկեցին և այս սիստեմը իր ամբողջությամբ կկալե թաղային խորհրդի ժրաչան աշխատանքներով։ Մենք գիտենք, որ թաղային խորհուրդը ինչպես իրենց ամբողջ սիրտը այս գործին մեջ դրած գճանա բաց վահել այս վարժարանի թրները, որովհետև գրթությունը թանկ, սուղ գործումն է։ Աշխարհի ամենեն սուղ գործերեն մեկն է, որովհետև ամենեն թանկակին բանով կսպաղվիք դուք, մարդ էակով։ Եվ թաղային խորհուրդը այս ուղղությամբ ամեն չանք կվատնե, որպեսզի թե բաց մնան Մերամեջյան վարժարանի թուրները և թե հոնդե լավ գրթություն փոխանցվի աշակերտներուն։ Այս առումով ես թաղային խորհուրդը նաև կշնորհավորեմ և կքաչալերեմ հանցին բարոն Ադենաբեթ Մանուկ Ուղեղերի, Աստված նաև ձեր ուժը ավելցնե ձեզի իմաստություն դա, որպեսզի դուք իրավես այդ ճամփաները գտնեք, ինչ որ ձեր սիրտին մեջն է, դուք որպես թաղականներ ձեր կյանքին մեջ հաջողած եք, ձեր կյանքին մեջ նույնպես ովևէ բանի պետք չունիք, բայց իրավես ձեր քուները կփախի այս վարժարանին համար, և ամեն ինչ գնեք ձեր կյանքերեն, ձեր սիրտեն գդորներ փրցնելով, Աստված օրհնե ձեր այս չանքերը և աշխատանքները։ Եվ այս սիստեմը թբրոցով, եկեղեցիով, աղկադախնամով, երգչախումբով, վարդանանց թբրաստասով, սանուց միությամբ հոգևոր հաստատություն է։ Այսինքն մենք նյութական գործեր գնենք, բայց բոլորը հոգևոր է։ Եթե մենք այդ իմաստը մոռնանք, այնադեն ոչ մեկ բան չմնար։ Մենք թբրոց մը բահող հատուկ հաստատություն չենք, մենք եկեղեցի ենք, մենք հոգևոր հաստատություն ենք, և բոլորին սիրտը կփափախի այս եկեղեցին մեջ և այս խորանին վրա։ Այնպես որ այս եկեղեցվող հոգևոր աշխատանքը մնացյալ բոլոր աշխատանքին հիմքը կգազմէ, և հոստեղեն փխած այն հոգին կգլխավորէ և կհովանավորէ ամեն ինչ։ Այնպես որ մեր Բոսո համայնքի լավակույն աշխատող եկեղեցիներեն մեկն է, այս առումով ես կշնորհավորեմ վարդանանց թբրաստասը, իրենց վարիչ պարոն Սարգավակ, Փարեշնոր Սարգավակ Ադուշան Հալաջյանը, իր սարգավակները, թբիրները, այս եկեղեցվո հանցին եկեղեցվո հովիվ քերաբադիվ դեր Թաթուլ Ծայրակույն Վարդապետ Անուշյանին, սիրելի Հայսուրբ, ոչ միայն այս մեծ թաղին հոգսերը ստանցնած է, այլ նաև բադյարքարանի մեջ մեծ բարդականություն ունի, և ինքը թիվանաբետն է մեր, և որպես համայնք, որպես եկեղեցի, մեծապես շնորհակալ ենք իրեն իր աշխատանքներուն, և իր դաղանդին համար ինքը որպես լավ ուսուցիչ և քարոզիչ նաև կծառայե մեր համայնքին։ Եվ իրեն համար հատուկ առողջության աղոթները կուղենք Աստուծո, որպես ասված առողջություն և արևշատություն բարգևէ իրեն։